Բարի երեկո, սիրելի հյուրեր։ Բարի երեկո, սիրելի հեռուստատես։ Կենտրոն հեռուստաընկերության եթերում դիպված բաց տեքստով հաղորդումն է։ Ուզում եմ բոլորին մաղթել բարի երեկո առավոտ լուսո արեքակն արդարի սպասումով։ Հայրենակիցներ, այսօրվա հաղորդման ասույթն է. Աստծո կողմից մարդուն տրված ամենամեծ հատկությունը երախտապարտությունն է։ Մարդկային մնացած բոլոր արժանինքները, նվիրվածություն, սեր, հայնասիրություն, բոլորը հետևանք են երախտապարտության։ Երախտապարտ լինենք հողին, ջրին, ժողովրդին, նրանց ստեղծած մշակույթին, այն քաջ զինվորներին, որոնք մեր սահմաններն են պաշտպանում։ Հայրիկ Մուրադյան։ Իսկ հիմա ծանոթանանք մեր հաղորդման հերոսի դիպվածին։ ...1905-ի մայիսի 3-ին արևոտ մի օր մայրս մեզարը ուսաց բանջարի գնաց Արնոսալանջին։ Բայց շուտով լեռը սև թուխպով պատեց։ Միախառնվեցին ամպերի որոտն ու կայծակների զարկերն հրաշեք։ Փչեց սառը քամին, տեղաց հորթանձրև և աղմկեցին հեղեղները չորդին։ Խավար ծիրի գափով պաշտպանված մայրս շտապեց դեպի քարայրը մոտիկ։ Հողմախառն անձրևը կարկուտի փոխվեց։ Հենց այդ պահին ծոցվոր մայրիկս իր երկունքն ապրեց։ Գալարվեց հոգին երկունքի ցավից մենակության մեջ, և ով հրաշք լսվեց իմ ճիչը։ Խավար ծիրի գափը ինձ եղավ ներքնակ, հայրենի լեռը ինձ գտության քույր։ Ինձ ողջունեցին որոտն ու կայծակ, և ես զգացի հողմերի համբույր։ Այդ օրը լսվեց ճիչը մի հայորդու, որ հետագայում Արևմտյան Հայաստանի Վան գավառից Արևելյան Հայաստան պիտի բերեր Զտարյուն հայի ոգին։ Հայկականություն տարածեր իր ողջ շրջապատում, ազգային հպարտությամբ վարակեր մարդկանց։ Մանկանը Մուրադյանների Գեդաստանի 7-րդ զավակին ի պատիվ Խրիմյան հայրիկի կոչեցին Հայրիկ։ Անցնելով 1915-20 թվականների թուրքական դժողքի միջով, Մուրադյանների 54 անձից բաղկացած Գեդաստանից հրաշքով ողջ են մնում միայն 4-ը՝ Հայրիկը, նրա մայրը, եղբայրն ու հորեղբայրը։ Եվ 1921 թվականին տարապալից դեգերումներից հետո ապաստանում Արևելյան Հայաստանում։ Հայրիկն ավարտում է Երևանի Պետական Համասարանի Պատմության ֆակուլտետը, ամուսնանում է, ծնվում է դուստրը, Մարոն։ Գործիբերումով լինում է Հայաստանի տարբեր շրջաններում, շփվում է տարբեր գյուղերի հայ գեղչյուկների հետ, նրանցից սովորում և հավաքագրում է ազգագրական երգեր և սրտի հիշողության մեջ պահած Վան գավառի երգերի հետ միասին դրանց հնչեցումն ու տարածումը դարձնում կյանքի նպատակ։ Նա իր դստեր Մարոյի հետ հասավ իր նպատակին, այն էլ ինչպես։ 1965 թվականին առաջին անգամ նրա ձայնը հնչում է եթերում։ Կույր կրունկները սուքուշի Sevier can call ye can on Կարճ ժամանակ անց Հայրիկ Մուրադյանի ձայնը հնչեց նաև հայկական
հերոստատեսությամբ։ Ալիմ սոխա որ պարտեզ մերի տավերո կումբեր տորիսա չերի այդ նալալիս է դու սոխա գնիգա իմ որդին չուզե Darno mai renya toki vartan o kiso kutyevni vam vartam ti operinko vam nazar katrichnero zargir zarnavoren karkachkat Parsik se prasit zohiyat Im hayren yatsoki vartan Anush vartan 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 Oki soku gyevni hurban Yevni hurban Mektev hoknink, mektev tzanek Mektev tapin merkevdin Բարյած երկին սանենք, որ կյանքարնուն հայոց դաշներ, ընդաս տղոք ինչ կա սիրուն, կան զանցկալի եղ պայրանուն, ընդաս տղոք ինչ կա սիրուն, կան զանցկալի եղ պայրանուն, տրոյ լոլոմ, տրոյ լոլոմ, տրոյ լոյ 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 Իսկ հիմա լսենք, թե ինչ է ասել Հայրիկ Մուրադյանը երգի մասին։ Երգը մարդու հոգին սրբում է զանգից։ Օգնում է մարդուն աշխատանքում և պայքարում։ Երկը ոգևորում է մարդուն դժվարությունների ժամանակ։ Եվ թեև տվեց երկը մարդուն, տխուր սրտին թեթևություն, առյուտի սիրտ ահեղ մարդուն, լուսավոր միտք աշխատանքում։ Յոթանասունական թվականներին, երբ խորհրդային կենտրոնական իշխանությունները մտածում էին ռուսերենը Հայաստանում պետական լեզու դարձնել, Հայրիկը և Մարոն ստեղծում են ազգագրական երգի խմբեր։ Այդ խմբերի սաները այսօր էլ շարունակում են ազգապահպան այդ սուրբ գործը։ Ուզում եմ մեր հեռուստատեսողներին ասել, որ այդ խմբերի սաներից շատերը այսօր մեր տաղավարում են։ Մեր ստեղծագործական խումբը ջերմորեն ողջունում է ձեզ։ Ցավալի է, բայց փաստ, մեր ներքին և արտաքին մարտահրավերները մեզ մշտապես պարտադրում են հատուկ հոգ տանել հայի տեսակի պահպանության համար։ Կործանարար է ոչ միայն հայրենիքի հողը կորցնելը, այլ նաև ազգային ինքնությունը։ Իսկ հիմա ես տաղավար եմ ուզում հրավիրել Հայրիկ Մուրադյանի և Մարո Մուրադյանի սաներին, նրանք, որոնք այսօր էլ շարունակում են այդ գործը, ղեկավարում են խմբեր և, ինչպես քիչ առաջ ասացի, զբաղված են այդ սուրբ հայապահպան գործով։ Ես նրանց սիրով հրավիրում եմ տաղավար։ Նախ շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Ես կարծում այսօր շատ կարևոր և դժվարին հաղորդում պետք է կայացնենք։ Գուցե հուշ երեկո նվիրված Հայրիկ Մուրադյանին և Մարո Մուրադյանին, դուք, որ այստեղ եք, և դուք, սեյլի հյուրեր, որ տաղավարում եք,
կարծում եմ, որ կպատմեք ձեր հուշերը այս մեծ հայկական ընտանիքի մասին, եւ մենք ընթացքում կփորձենք նաեւ հիշել, վերհիշել այն երկերը, որ սովորել եք դուք, սովորել եք մենք, եւ այսօր երգում է մեր երիտասարդությունը. Մինչև խոսքը կտամ ձեզ, հիմա ես ուզում եմ, որ մի երգ հիշենք, որ երգը երգենք. Իմ հայրենյաց հոգի վարդան։ Երգում ենք իմ հայրենյաց հոգի վարդան։ Բայց դալիճից ասում են բարի լույսով երգենք, երգենք բարի լույսով։ Քանի որ մեր աղոթքը սկսվում է բարի լույսով, արեք բարի լույսով երգենք։ Որտեւ ամեն մի համերգի ժամանակ, ամեն մի հանդիպման ժամանակ գութան չլներ աշխարհն ինչ էր, եթե այդ բարերը չէին կրկնում, մենք մեր համերգը չէինք սկսում։ Համաձայնեմ, արեք։ Ոստի արեք երգենք բարի լույսով ասկերված երգը։ Բարի լույսով Ազգագրական համույթի Հայրիկ Մուրադյանի սան Անդրանիկ Հովանեսյան։ ...1979 թվականն էր, նստած տեսնում եմ մեր վետերաններին, որ ես անգամորն եմ հիշում, հոկտեմբերի 6-ին մետալուրգիական ֆակուլտետ այդպես էր կոչվում։ Խուդավերդյան Գրետան ինձ ծանոթացրեց Գրետայի հետ, իմ քերու տղա Աշոտը, եւ ասեց, որ Այնգեր Խուդավերդյան, այ Անդրանիկի մասին եմ պատմում, որ ինքը երգել սիրում է։ Եվ Խուդավերդյանն ասեց Անդրանիկ, երեք շաբթի օրը պետք է գաք, դա այդ օր ուրբաթեր Արարատի ֆուտբոլի օրն էր, պետք է գաք խումբ երգելու։ Մենք Վան ազգագրական համույթ ենք հավաքում։ Ասի Տիկին Գրետա, չեմ կարող, որովհետև 13-ին իմ հարսանիքի օրն է հոկտեմբերի։ Ասես դե լավ, 24-ին կգաք։ Ասի բա մեկ ամիս չեն տալիս, 10-ը ասես ձեզ 10 օր եմ տալիս։ Հոկտեմբերի 24-ը։ Այդ մեր ամիսը նկատում է։ Դե բնականաբար։ Ձեզ տալիս եմ 10 օր։ 24-ին կգա 3 շաբթի օրը Պոլիտեխնիկ ռեկտորատի դալիճ։ Դե որ ես էլ չեմ խոստացել, բայց քանի որ լինելով Սասունցու, Սուրմալեցու թոր, իմ խոստումին համաձայն Տիկինս էլ նստած է հաստատի, ասես դե որ ասել են գնա։ Գնացի ու մնացի մինչև օրս։ Ես այդ օրը հայրիկին չտեսա, այդ օրը տեսա Հարություն Փանոսյանին։ Եվ նստած էին դահլիճում, ասեցին երկեք են ծայրից չեն երկում, են ծայրից չեն երկում։ Ես մեջտեղն էի, ասեց դեսել ասի հերթս մինչև հասնի մեջտեղ, մի բան երևի կերքեմ։ Մեկ էլ այ դու սկսի երկելը, ու երկեցի պապուս Գորանին։ Ահա ռաբոտ իրենգուն Հետ բարի լույսում իմ յարներ նստելոյ վերոսկե կուրսում ոսկիներ գհամրեր հինգ հարիր հիցում Խդանուշ յարու հետ գջամփեր սասում երկեցի ասեցին ընդունված եք Անդրանիկ դուք երկու անուն հնչեցրիք այստեղ ձեր տիկին այստեղ է ողջունեմ Եվ առաջին անունը որ հնչեցրիք այստեղ նստած է Հա անգեր տիկին Խուդավերդյան գրեթե ողջունեմ
Մի քանի օր հետո տեսա Հայրիկ Մուրադյանին, Մարո Մուրադյանին, բոլորս պապանձված, բոլորս լալկված, նայում էինք Հայրիկին, Հայրիկը այդ գութանի երգը, ինչու է մեր այս օրնեքը, աղջիկները որ ասեցին գութանի երգով սկսենք, ինչի հենց այդ գութանի երգը որ երգեց, մենք բոլորս քարացանք, Հայրիկը բոլորիս սիրեց, բոլորիս ընդունեց, ու տենց էլ Հայրիկը պահեց մինչև 99 թվական դեկտեմբերի 23, մնաց մեզ ղեկավար, մնաց մեզ հայր, ու սենց էլ ապրում ենք Հայրիկով։ Շնորհակալություն, Արմեն ջան։ Ակոնք ազգագրական անսամբլի Մարոյի ժամանակվա տնորեն Սուրեն Մելիքսարքսյան։ Իմ առաջին ծանոթությունը Հայրիկի հետ տեղի ունեցել 1957 թվականին Արտաշես Շահինյանի ակադեմիկոս տանը։ Առաջին երգը Հայրիկը որ երգեց, դա իմ հայրենաց հոգի վարդան։ Իմ հայրենաց հոգի վարդան, հոգի սոխույն տեր մի ուրբա, որտեղ ուտի ամենինքով, մածուր հազար կտրիշներով, զարգի զարմանի կարկաշկած, ասի սրպրած դիտավյած, իմ հայրենաց հոգի վարդան, որը մենք լավ համերգ տվինք Շահինյանց տանը, երկուսով, իսկ մինչև հետ ես Մարոյին արդեն ճանաչում էի 56 թվից դեռ, ու միշտ գնում էի, գալիս էի իրենց տուն, այնուհետև եկավ 79 թիվը, ես լեի Պոլիտեխնիկ ինստիտուտում աշխատում, Գրետան էլ ինչպես ասեց, Անդրանիկը, ու պետք էր Մարոյի երգչախումբը արդեն կար, որ դեռ ակունք չէր, Լեզվի ինստիտուտի երգչախումբը, մեկ էլ Կարոյի խումբ կար, Չալիկյան Կարոյի, Գրետան ասեց Մարոյին բերենք, թե Կարոյին բերենք այդ վան անսամբլի համար, ասի իհարկե Մարոյին, ու Մարոյին բերենք, Մարոն մի քիչ բան արեց, հետո տվեց Հայրիկին, ինքը չէր կարող, չէր հասցնի, այդպես ստեղծվեց նաև ակունք անսամբլը, ոչ միայն։ Հայրիկ Սարգսյան, Հայրիկ Մուրադյանի վան ազգակարական խմբից։ 1986 թվականի գարնանն էր, Տերյան փողոցում հանդիպեցի իմ ընկերներից մեկին, Աբրահամյան Նորիկին։ Խոսեցինք եւ այլը, թե ուր ես գնում, ասի ինչ ուրտեղ եմ գնում, ասեց, արի ես տանեմ երկի փորձի, ասի ինչ երկի փորձ, թե Հայրիկ Մուրադյանի խումբ։ Դա իմ համար լուրջ անակնկալ էր, որտեւ ես ինչպես ինձ հիշում եմ, մեր տանը միշտ հնչում էր Հայրիկ Մուրադյանի երգը։ Գնացինք, մտանք Պոլիտեխնիկ ինստիտուտի դահլիճ, ինձ տարավ ներկայացրեց Հայրիկին, Նորիկը, չեմ հիշում ինչ երգեցի Հայրիկին, ասաց մի բան երգի լսեմ, ես հիմա չեմ հիշում ինչ երգեցի, և ես դարձա վան ազգագրական խմբի անդամ և Հայրիկ Մուրադյանի սանը։ Ես այդ օր երևի այնքան էլ լավ բան չարեցի, որ ես ինչ մեծագույն դիպված է եղել, որ ես հանդիպել եմ Հայրիկ Մուրադյանին, որտեղ ես դրա մասին կարող է երազել ընդամենը։ Եվ արդեն 30 տարի է անցել, օրվա ցանկացած ժամին Հայրիկին մենք հիշում ենք, ես հիշում եմ կոնկրետ, Հայրիկ երգը միշտ ինձ հետ է։ Եվ վերջերս մի քանի տարի առաջ մենք Անդրանիկ Հովանեսյանը, կողքս նստած մեր շատ սիրելի Անդրանիկը, վերականգնեցինք վան ազգագրական խումբը, որ ստեղծել և ղեկավարում էր Հայրիկ Մուրադյանը։ Նա ուներ ևս մեկ խումբ, Զարթոնք ազգագրական համույթը։ Մի քանի ամիս առաջ ես որոշեցի, որ վերականգնենք նաև Զարթոնք ազգագրական համույթը իր բարի համբավով, իր հայրիկյան մոտեցումներով։
Քանի որ դալիճում նստած են Զարթոնք խմբի հին անդամները եւ փորձված անդամները, ուրեմն հաջորդ երգը որ մենք կատարենք մեր տանի տեր երգն է Հայրիկ Մուրադյանի Զարթոնք խմբի անդամներին հրավիրում եմ միասին ողջունել։ Գագիկ Փարաջան Այրուձի հետյալ ակումբ։ Այդ ժամանակ մեծ ազգային ինքնագիտակցության վերեր Կեղավիշմյան փողոցներում պարում էին։ Այդ երգը բոլորի մեջ իրանց ինքնության կոչ էր, բոլորի մեջ ինչ-որ բան շարժվեց, բոլորի գիտակցության մեջ ինձ մոտ նույնպես։ Ես ինչով է դա կապվում Այրուձի արշավա խմբի հետ, դա էլ այդ ժամանակվա ծնունդ էր, որ էլի պոլիտեխնիկում եղավ, մենք ընդամենը հեծյալ խաղեր էինք ուզում ցուցադրել Զուռնայի տակ, հա, գյուղերում, անշուշտ ընտրեցինք այն պարերն ու երգերը, որոնք ոգեղեն էին, մեծ թմբուկը Անդրանիկ Մանուկյանը զարկում էր, Զուռնան հնչում էր, գյուղին կոչ էր արվում, արյուն էր շարժվում, պետք էր իշնել ու մարտական պարեր պարել, բնականաբար երգում էինք նաև ամենամարտական երգերը, Հայրիկ Մուրադյանից վերցած նույնիսկ Վարդանը, շնորհակալություն։ Գիտենք մի հատված Այրուձին նվիրված ֆիլմից, խնդրեմ, նայում ենք էկրանում։ Thank you.
Radik Khamoyan Hayrik Muradzyani saներից իմ քերու տղան Պոլիտեխնիկ ինստիտուտում աշխատող էր մենք վարձով էինք ապրում ես էլ էի ուսանող համալսարանում էի սովորում մի օր եկավ ասեց որ ազգագրական խումբ է ստեղծված այն երկեր են պարերը որ դու այդքան սիրում ես ասում ես խոսում ես բան ու այնտեղ ամեն ինչ կազմակերպողը Հայրիկ Մուրադյանը, Մարո Մուրադյանն է եւ մեր տղաներն են, մեր աղջիկներն են, որոնը հավաքված են։ Արի տանեմ ծանոթացնեմ։ Վարան Վարդանյաններ ինքը, որը աշխատում էր Պոլիտեխնիկում, բերեց, ծանոթացրեց, պարզվում է որ բոլորս ինձ հարազատ մարդիկ են, բայց ես չէի ճանաչում Հայրիկին որպես մոտիկից մարդու, լսել էի ու ինձ համար որպես երազեր, որովհետեւ այն գութանի երգը, որ մենք քիչ առաջ երգեցինք, ամենօրյա առավոտյան իմ համար բարիլույսի երգ էր։ Ես կապվեցի, սիրահարվեցի ու իմ ամբողջ կյանքի ընթացքում, գիտակցական կյանքի ընթացքում, փորձեցի նմանվել մի մարդու, որը իր համեստությամբ, իր ամոթխածությամբ միայն կարողացավ արժեք բերել մեր ժողովրդին ու մեր ազգին։ Դա Հայրիկ Մուրադյանն էր։ Քեյթի Գունդակչյան Ես չգիտեմ էլ նույնիսկ ոնց է սկսեմ, Հայրիկին ճանաչեցի 1965 թվականին առաջին երգերից, առաջին երեք երգը ռադիոյով, ամեն չորեքշաբթի երեք երգեր երգում Հայրիկը ռադիոյով, առաջին անգամ որ լսեցի, մայրս Հիվանդ Պարկած էր, ասեց, Քեյթի գնա եւ այս բարի մարդուն գտի, գտի եւ ծանոթացի, ինչ բարի մարդ է, վերջին անգամ Հայրիկին հանդիպեցի Ճնուկ գյուղում, գնացել էինք արշավի երկիր, ընդեղից բերեցի իրանց երկխորան եկեղեցու բակից հող, աղբյուրից ջուր և ընկուզենու տերևներ։ Հետո միասին տարանք իրենց գերեզմանը, Հայրիկը մի խոսքով բոլորիս Հայրիկն էր։ Ռոբերտ Դաշտոյան, Պոլիտեխնիկական ինստիտուտ, 1968 թվականին հայտարարություն փակցվեց, որ Պոլիտեխնիկական ինստիտուտում ստեղծվում է քառաձայն երգչախումբ, որի բազայի վրա հետագայում արդեն 79 թվականին կազմակերպվեց մեր վան ազգագրական խումբը։ Մարո Մուրադյանը և Հայրիկ Մուրադյանը իրենց ոգին, իրենց շունչը, իրենց նվիրվածությունը փոխանցում էին մեր խմբին, մեր մասնակիցներին։ Մենք մի մարդու նման բրունզ դարձած լսում ենք, հետևում ենք նրանց։ Հայրիկը, բացի երգը սովորեցնելուց, մեզ ներկայացնում էր նաև իր կյանքի փորձությունները։ Yeah.
Ես 18-ամյա վաղամերի բանաստեղծ Ձորավար Անդրանիկ ընկերության նախագահ, հայուրթի կամսագրի խմբագիր, հրապարակախոս, լրագրող Դավիթ Հոսեփյանի մայրն եմ, որի անունն է կրում թիվ 191 դպրոցը։ Դավիթս պարում էր նաև Հայրիկ Մուրադյանի խմբում, ինչպես նաև երգում էր։ Դավիթս շփումներ է ունեցել Հայրիկի հետ միասին, ինչպես ինքը գնում էր Էջմիածին, Էջմիածից երբ որ դառնում էր, անմիջապես իրենց տուն էր գնում։ Տուն էր գնում, իրեն սիրով ընդունում էին, ինչպես Հայրիկ Մուրադյանը, այնպես էլ Անիկ Մորաքույրն էր իրեն սիրով ընդունում։ Հայրիկն է, որ Դավիթիս մեջ ավելի է խորացրել Անդրանիկի անունը։ Ես խոնարհվում եմ, սիրելի Հայրիկ, ձեր գերեզմանի, ձեր շիրմաթմբի առջև, խոնարհվում եմ ձեր մեծության առջև։ Շնորհակալություն բոլորի։ Իհարկե, ես մոռացա, որ շատ կարևոր բան պետքա ցույց տամ, եւ սա լուսանկարն է Դավիթս Հայրիկի հետ, եւ գրված է նկարի հետևում Հայրիկի մակագրությունն է. Սիրելի Դավիթին, հայրական սիրով եւ օրհնությամբ, Հայրիկի ստորագրությունը, Մուրադյան Հայրիկ, 1907-1988 թվական։ Շաննագալստյան, Մուրադյաների ընտանիքի մտերիմ տան անդամի պես, Մուրադյաների ընտանիքում ոչ մեկ օտար չէր լինում, նրանց տունը բաց էր, տանդրները բաց էին, բոլորի համար, և հայտնի մտավորականների, և սովորական ուսանողների, ինչպես մենք էինք։ Ես ուզում եմ ճշտեմ մի բան, մինչև ակունքի կայացումը Հայրիկ Մուրադյանի տանը հավաքում էին մարոյի ընկերուհիները, մտերիմները և բոլոր, ով ուզում էր, և սովորում էինք երգերը, հենց այն ժամանակ ակունքը դեռ չէր կայացել։ Հետո առաջացավ հարց, որ անպատճառ լեզվի ինստիտուտում կազմակերպվի խումբ, անուն դեռ չկար, և լեզվի ինստիտուտի գրադարանում և նրա ճրճրացող միջանցքներում, որտեղ մկրոն պարերն էր սովորեցնում, Վաղամերիկ Մկրտչյանը, այդտեղ նոր կայացավ ակունքը։ Ուզում եմ հիշեցնեմ նաև, որ Զավեն Հարությունյանին ես տարել եմ ակունք, ինքը թող ասի, թե ինչի չշարունակեց։ Հիշում եմ, ինչպես մի լսարանում երկի փորձներ գնում, միս միջանցքում պարի փորձը։ Եվ ու մտքով կարող անցնել, որ տարիներ անց ես պետք է մի հաղորդում նվիրեմ Հայրիկ Մուրադյանին, Մարո Մուրադյանին, քանի որ նա Մարոյի խումն էր, հետո ծանոթացա Հայրիկի հետ և գնացի իրենց տուն։ Ես էլ եմ իրենց տանը եղել, և ես հիմա ուզում եմ ցուցադրել մի քանի լուսանկար, այն ինչպիսին, որ հիշում եմ Հայրիկին, տիկնոջը Հայրիկի, դստերը Մարոյին և որդուն, կհնչի Լևոնի թավջութակը, որով և կավարտվի տեսանյութը։ Ռազմիկ Այվազյան, ակունքներով վանեցի, ես էլ բախտ եմ ունեցել,
ակումբ համույթի պիոներներից, այսպես կարելի ասել, եւ ես որպես վանաճյուտ ես մի կտորը կասեմ, որ Տատրակի երգն է շատ քիչ երգված երգ է. Համակաշխար մա եկա, ունքս քոձեն, ունքս քոձեն ինհարած, մտքով թռչում էի, ես իմ հայրենիք, իմ հայրենիք հազոտած։ Հայրիկի մասին խոսելը եւ շատ հեշտ է եւ շատ դժվար։ Շատ հեշտ է, որովհետեւ 79 թվականից սկսած մինչեւ հայրիկի մեզանից հեռանալու օրը ես եղել եմ հայրիկի կողքին։ Մենք հայրիկի հետ աշխատել ենք Պոլիտեխնիկական ինստիտուտում եւ դա ուղղակի սովորական աշխատանք չի եղել, որովհետեւ հայրիկի հետ ամեն հանդիպումը ցեղասպանությանը նվիրված զրույցներ էին, որոնք իրենց հետ իհարկե թողնում էին նաև անմարդկանց վրա, որոնք իմ կողքին էին։ Հայրիկը իր օրինակով դաստիարակեց մի քանի սերունդ, որոնք նաև երևի թե Արցախյան ազատամարտի մասնակիցները եղան եւ ոչ միայն զենքով, այլ նաև իրենց երգով հաղթեցին, ինչպես Անդրանիկ Հովանիսյանը։ Շնորհակալություն։ Պատերազմի դաշտում դատը վերջացավ, պատերազմի դաշտում դատը վերջացավ, մեր քաջայոց սարդեր հույսով լեցվեցավ, մեր քաջայոց սարդեր հույսով լեցվեցավ, արշավ են սիրելի դեպի սիրումա, արշավ են գնազելի դեպի անուշվա, առաջ գնանք անվախ բարված սարդերով, առաջ գնանք անվախ բարված սարդերով, դաշնամուն հալած ենք խարող երկերով, դաշնամուն հալած ենք խարող երկերով, արշավ ենք սիրել, արշավ ենք սիրելի դեպի սիրունվան, արշավ ենք նազելի դեպի անուշվան։ Հայրիկի քրոջ թորնեմ, կուզեի շնորհակալություն հայտնել բոլոր ներկաներին, հանձինս Անդրանիկի, Ռոբերտի եւ բոլորի անունները առանձին-առանձին չնշեմ, ուզում եմ բոլորի շնորհակալություն հայտնել մեր ընտանիքի անունից, որ դուք մեր հայրիկի անունը այսպես վառ եք պահում եւ իր գործը շարունակում եք։ Բարեկամներ, իսկ հիմա փորձենք երգել Հայրիկ Մուրադյանի ամենատարածված, ամենասիրելի երգերից մեկը, և երգենք հենց Հայրիկ Մուրադյանի հետ։ Երազ իմ երգիր։ Երազ իմ երգիր հայրենի, հոգսերդ շատ հույսդ մեծ,
karkarot yerkir. Աստծո կողմից մարդուն տրված ամենամեծ հատկությունը երախտապարտությունն է։ Մարդկային մնացած բոլոր արժանինքները՝ նվիրվածություն, սեր, հայնասիրություն, բոլորը հետևանք են երախտապարտության։ Երախտապարտ լինենք հողին, ջրին, ժողովրդին, նրա ստեղծած մշակույթին, այն քաջ զինվորներին, որոնք մեր սահմաններն են պաշտպանում։ Հայրիկ Մուրադյան։